Մայիսի 8-ը երկրապահի օրն է։ Տոնը շնորհավոր երկրապահ։ Երասերուն երկրապահական ընտանիքը վարչության նախագահ Սասուն Միքայելյանի գլխավորությամբ ծաղիկներ խոնարհեց ԵԿՄ վարչությունում տեղադրված պարապետ Վազգեն Սարգսյանի կիսանդրու առջև։ Այցելեցին Եռաբլուր զինվորական պանթեոն։ Ծաղկադրում կատարեցին անհայտ զինվորի հուշարձանին։ Բսակադրում և ծաղկադրում կատարեցին ԵԿՄ հավարժ նախագահ պարապետ Վազգեն Սարգսյանի, զորավար Անդրանիկ Օսանյանի շիրիմներին, խնկարկեցին նահատակված ընկերների շիրիմներին։ Իրե 1000-ի մարդ է միջև այսօր կոնգրես սահմաններում, ու այսօր երկրապահ սահմաններում է, բանակի կողքին։ Այսօր ոչ թե այդպես խոսալով չգիտեմ ինչու սուպային ասել ձևան։ Ես իմ զորքը երկրապահ անմարդին, որ ինչ արել եմ։ Ու այսօր մեզի առավելևս մի մարդ է լապետ, որպեսզի երկրապահ լինի կամ սահմաններում։ Եվ կոչ եմ անում այն երիտասարդներին, ուրքեր ցանկությունն է զենք վերցնելու, թող մտնեն երկրապահ, գան գերանցվեն մեր երկիրը, մեր հողն ու ջուրը պահեն, ժողովուրդ։ Ամեն մեկը ինչ ասես խոսում է, այսօր այդ խնդիրը մենք մեծ պրոբլեմա դառնում այդ խնդիրը երկրական համար։ Մի սահմաններով պետք է պահի։ Ասում են երկրապահ ինչ անի։ Երկրապահ չի ուսադրվել, ես միշտ ասել եմ, մենք պարտվել ենք մարտի դաշտում, մենք պատերազմը չենք պարտվել։ Մենք մեր գործն ենք անում, հանգիստ, առանց չգիտեմ մեզ ռեկլամանելու, չգիտեմ ուրիշ բաներ խոսալու։ Պետք է նախապայման ստեղծես հետագայի համար, թե չէ խոսալու, որ լասես խոսալ։ Շնորհակալություն։ Շնորհավորում եմ բոլոր երկրապահներին, այսօր մեր համար ամենակարևոր տոնն է։ Շնորհավորում եմ բոլոր ընտանիքին, ինքն իրենց առողջությունը։ Սուրբ Հողի համար իրենց կյանքը նվիրաբերած երկրապահ կամավորականների, ազատամարտիկների, զինվորականների, զինվորների հոգու խաղաղության համար վարչության նախագահ Սասուն Միքայելյանի նախաձեռնությամբ ԵԿՄ վարչության բակում կառուցվեց եկեղեցի, որի ոցման արարողությունը տեղի ունեցավ մայիսի 8-ին, երկրապահի օրը։ Եկեղեցին անվանվեց Սուրբ Խևոնդ Երեցի անվամբ։ Միջոցառմանը ներկա էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Ներկա էին նախարարներ, պատգամավորներ, մարզպետներ, համայնքապետեր, երկրապահներ։
ստորացու ձեր ժեգերեցիկո զայս եւ հրամայեցեր կապնելի նման սեղան սրբության եւ մատուցանել բանավոր բադարակս եւ զանարյուն ողջակեզս ամենասուրբ անունքը օրնեսցի օծի եւ սրբեսցի աշճակած սուրբ սեղանույս Sur revont ieret yegeret vor ortnesi otsi yevserpesi eskach gambeta sur revont ieret yegeret vor Մեզ համար նվիրական տոն է, սուրբ տոն է, եվ մենք եթե մեր աղոթների մեջ, մեր սրտի մացյաններում չենք մորանալու նրանց անունը, որով նա հատարբեր է անուն հայրենիք, եվ սուրբ Լևոն դթող լինի, իր կերպարով, իր մշտանորով, պայքարի ու հաղթության խորհրդանշերով, որ իր կյանքի վկայությամբ ժառանգություն թողեցրեց, օրինակը ոգեշնչող, որ մեր զինվորները վերցնեն, գրեն իրենց հոգու մեջ այս սրբազան անունը և կարողանան այդ իմաստությամբ ծառայել, գործել, նույնիսկ նահատակվել վասն հայրենիաց և վասն հավատում։ Առանց հավատքի զինվորը մերկ է, եթե նա մահվան դեմ կանգնած է, հարության խորհրդին չհավատա, կլինի թառամած ծաղի, պայքարող չի լինի, եւ մենք հարության տոնի մինչև համբարձումը օրվա խորհրդի մեջ են գտնվում, ուզում եմ ևս մեկ անգամ փոխանցել մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշապար հարության ավետիսը, որով եւ եզրափակել դին շնորհավորանք եւ աղոթքի խոսքը այստեղ, որով մենք պետք է տոգորվենք, ներշնչվենք եւ վասն հավատու հայրենիաց կառուցենք մեր կյանքը, մեր երկրի պաշտպանությունը։ Քրիստոս հարյավ մերելոց, որ միակը հարությունը Քրիստոսի։ Ձեզ մեծ մեծ օրենքից։
միջոցառման ավարտին մատուցվեց մատաղ։ Ես խոնարհվում եմ բոլորի տարաշ տղեր ջան, հարկ ու պատիվ մեր նատակված եղբայրներին, մեր խոնարհում եմ մեր հերոսացին մայրերին, որոնց զաղակները նատակվեցին թե Արցախյան, թե Կարօրյա, թե 44-նորյա, թե սեպտեմբերի 13-ի դեպքերի մարտական գործողությունների ժամանակ։ Հարկ ու պատիվ մենք մեր խաչը մինչև վերջ պիտի տանենք, Փարք Սպարապետին, Փարք բոլոր նահատակներին, ձեզ էլ էլի Փարք տղեր ջան, որ առանց հերերալու անկախ տարիքից մինչև այսօր պայքարում եք, կանգնած եք դիրքերում։ Շնորհակալ եմ բոլորից հետ, սրբազան, ձեր օշնությամբ տղեր ջան, այսօր մենք արդեն սուրբ օջախ ունենք, որտեղ մենք մեր նահատակված եղբայրների երեխեքին կկնքենք, մեր երեխեքին կկնքենք, հորներին կկնքենք, Փարք, ավերժ հիշատակ։ Ամեն, շնորհավոր եմ։